Փաստ համարությունինը 2019 թվականի ապրիլից ի վեր քաղաքացիների կողմից Facebook-ում հրապարակված ճանապարհային երթևեկության կանոնների խախտման մասին 179 վիդեո հրապարակման հիման վրա կազմվել է 85 վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրություն։ Սա այն բանի համար, որ մենք արձանագրենք, որ այս մեխանիզմը, որ քաղաքացիները նույնպես կարող են վերահսկել երթևեկության անվտանգության վրա, սկսել է աշխատել, իհարկե դեռ որոշ օրենսդրական փոփոխություններ անհրաժեշտ են այս մեխանիզմը ավելի ամրացնելու համար։